Եղբորս անունը Գարիկ, գիտեք Գարիկը շատ լավ տղա է, բայց մայրս Անուշը տանջված կին է, և ինչպես բոլոր կանայք սիրում է, որ տանը ամեն ինչ հարշտ լինի ու խաղաղ, մեր ընտանիքում մայր իշխանություն է, հայրս Արշակը բարի մարդ է, աշխատասեր, ազնիվ, համաձայն է ամեն ինչի, միայն թե տանը հայր իշխանություն լինի։ Սա մեր տունն է, դե Ամերիկա գալուց հետո մերոնք այստեղ են հաստատվել, այստեղ ենք ես ու Գարիկը ծնվել ու մեծացել, դե այսքանը, հա, քիչ մնաց տատիկիս մորանայ, նա այլևս չկա, մահացել է, բայց միշտ ինձ հետ է, լավ չծիծաղեք, նույնիսկ խոսում ենք միասին, ինչ է, չեք հավատում, հաճախ եմ հիշում նրա պատմած հեքիաթները, լինում է, չի լինում, մի անտար է լինում, այդ անտարում մի մանուկ է ապրում, տեսակ, ոտատ, դու, ես եմ, ես, բարև կար, դու միշտ ինձ հետ ես, իհարկե, չէ, որ դու իմ շարունակությունն ես, իսկ ես քո սկիզբը, լսի, դու հետ ես խոսում, ես էլ ընկերուհիս, Էդիթան, հա, հասկացան, բայց դու հետ ես խոսում, տապիկիս, չէ, լու, հա, ինչ կա որ, չէ, դու խելքը թրցրել ես, կարա, էլի սկսեցիր, կարծես մենակ դու ես տատ ունեցել, լավ կլինի մի բաժակ ճուրտաս մի աղջկա, ում սիրտ այստեղ չէ, ինչ ես տծավում, գիտենք, քո սիրտը լեռներում է, է, սիրտ չի մնացել, սիրտ թողին, որ, լավ էր սկսել, հա շարունակիր, ավարտեցիր, չեմ հասկանում էլ ինչի անում, ինձ, քեզ, ինձ, դու էլ, ավելի լավ է մի բաժակ ջուր տաս, մի աղջկա, ում սիրտ այստեղ չէ այլ լեռներում, որ լեռներում, շոտլանդական, իսկ ինչու ոչ հայկական, հա, ասում իսկ ինչու ոչ հայկական, օքե, լավ, թող լինի հայկական, բա, հիմա ինչ հանգստացա, կարի, ջուր, է, դե լավ, էլի, կարա, ես մի ժամ ասում եմ ջուր, օքեյ, կար, հա, ես ինչի մենք չենք սիրահարվում, կարովա մենք սիրտ չունենք, որովհետև սիրտը լեռներում է, որովհետև սիրտը լեռներում է, չէ, իմ սիրտը Նևադայի տաք հանապատներում է, արևի տաք, այդ Հայաստանի ցրտաշունչ լեռներն էլ քեզ պահիր, իմ սիրտը ջերմություն է ուզում, հասկանում ես, ջերմություն,
Աղջիկը ճիշտ է ասում. Մարդկանց սրտերը սկսել են սարցակալվել. Էդիթ. Ուխոյ. Եսի կարող ամ ես սիրո դիետա են նշանակել? Ինչի դիետա? Սիրո, սիրո. Սրան կարելի ես, սրան ոչ. Սա քրիստոնյա չէ, մյուսը հայ չէ. Մեքսիկը խոլեստրոլունի, սևը ճնշում է բարձացնում, չինացի միջեցնում, ես հայերի հետ էլ, այդ հայերի հետ էլ չաղանում ես, աղջի մոդա Հայաստանից բերելն է, Աբրիշ, ես ով էր, տատիկս, լսի որ ներս մտա իրա հետ էիր խոսում, հա, լսի մեկ-մեկ զրուցում ենք, ես գիրքը տեսնում ես, Եսի տատս բացում ու հեքիաթ էր պատմում։ Ոս թե պատմում, չէր կարդում։ Դե ինձ էլ էր թվում, որ կարդում է, բայց հետո շատ ուշ իմացա, որ բանավոր է ասում։ Եսի ինչ գիրկ ուզես, կբացեր ու էր ուզած հեքիաթը կպատմեր։ Բայց մատը տողերի վրա էր դնում, իր կարդում է, նկարներն էր ցույց տալիս։ Ոչ տատ եմ տեսել, ոչ պապ։ Երանուք ես։ Ես խնձոր չունեք։ Ինչ? Խնձոր. Խնձոր. Հա։ Ահ։ Էդով գցեց։ Աստված։ Հա, հա, Աստված վերևից գցեց։ Այ որ սրտանց մի բան ուզես, Աստված կտա։ Կտա, հա։ Աստված կտա։ Ուզում եմ։ Ուզում եմ։ Ուզում եմ։ Օ։ Էդիտ, քո հետ եմ, չես լսում? Այմ խանգարը, չես տեմ խնձոր եմ ուտում, այսինքը յոգա պարապում, էներգիա եմ հավաքում. Ես էլ հարցնում եմ, Աստված մինչև լույսը ստեղծել է, այսինքն լույսը խավարից բաժանելը, որտեղ է ապրել? Շարապ, ես վարժության ժամանակ չեմ խոսում. Միակ մեր մի երաշտություն միացրում. Դե լավ էլի, կարին է, դե լավ էլի, վերջ դուշտ դրա, դա, գնա, գնա, միա, փոխը իրա. Դա փոխում է։ Ես ինչ բանա։ Փոխեց վերջ, Հառնես լույսն ու խավարը։ Այդ մեկը մեկ չունենք, մեզ մոտ կամ լույսը, կամ խավար։ Լավ, կարող է Աստված Հայաստանում է ապրել։ Հա, չգիտեիր։ Հետո ձանձրացել միջավայրը փոխել է, դու չես ձանձրանում, Էդիթ։ Քեզանից, իհարկե, միատ թիվին միացրու, տեսնենք ինչ կա։ Ուծանալ ապարները ուտում է չեն խողել, ողոգի գործողությունները ուրիսի չորսի չխաղարակելու, անձանց շատ ատկարացածվորոշում է, միջև ունիսը չորսից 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 � Սատանան է աստուծ բաժանվել, ուվ փոխի, փոխի, պիլիսոպա ջան, կայանը փոխիր. Սալեն կորիս կայտանել է այշատովոր կասանել, սեր ուրսան ուրիսով։ Սե լավ էլի կայն է, ձեր թիկյան ուրիշ բան չկա, չեմ ասկանում, անջատի, անջատի է,
Ես հայկականից էլ զզվեցի։ Մեր տանը 24 ժամ էսա գիտես, չէ՞։ Իմնա մամանա։ Հա մամուլիկ, ի՞նչ կա։ Ասում եմ, հա մամա, ի՞նչ կա։ Չէ, մարկետ մտնելու հավես չունեմ։ Ասում եմ, մարկետ մտնելու հավես չունեմ։ Դե կգամ էլի։ Ասի կգամ, վայ։ Կյանքս կերավ ես կնիկը, ռոբեն մեկ զանգա տալի, ուր ես, ինչ ես, ոնց որ երեխա լինեմ։ Հա կար, Հայաստան էիր գնում, ի՞նչ եղավ։ Չեն թողում։ Կոնի գնանք Եվրոպա։ Լսի, Հայաստան չեն թողում, Եվրոպա ոնց կթողեն։ Էդ պիտի գնաս մի ամիս վանք կառուցես, ում հաշվի։ Ոչ թե վանք, այ ինքն իրեն է վերակառուցելու։ Ընդամենը 15 օր եւ իմ հաշվին։ Դա քեզանից ի՞նչ բան որ։ Մարդիկ ժամանակին կառուցել են, հիմա էլ փլվել է։ Այդ ժողովրդին էլ հաստալու փոխարեն եկեղեցիներ են կառուցում։ Հերիք չի քարուքան դեղասներն էլ վերանորոգում։ Աստված վկա, խելարեն։ Ասի մի խելարեն ես, պրծան։ Խելարես, բա ի՞նչ ես։ Հայաստանը քարուքան են արել, գնում ես ի՞նչ անես։ Քոննա։ Հո։ Ալո։ Hi baby. I'm good. How are you? Nothing. I'm in current tune. Inch. Asa. Ha ha, մենք էլ կանենք, գիրականացնենք, բայց այսօր չէ։ Դու այսօր հավես չունեմ, կյանք։ Because I'm busy. Հա, կզանգեմ։ I love you too. Bye. Ուֆ, ես էլ զզվացրեց։ Մոլ եմ գնում, կգաս։ Չէ, տրամադրություն չունեմ։ Դե ես գնամով դեպստեղ նստիր ու երգիր։ Թռչեի մտքով տուն։ Բայց չէ կար դու այդ մի երգիր։ Այդ տատիկը տեր երգում։ Այդ սեփական տունը լքողների երգն է։ Իսկ քո տունը ամերիկան է։ Այ երբ ամերիկան լքես, կարո՞ ես նոր այդ երգը կերգես։ Որովհետև դու ամերիկացի ես։ Ամերիկացի ջան, նսրա վիճակը։ Այդ Հայաստանում փլված բանկերը նորոգելու փոխարեն քեզ նորոգի։ Հա, հա։ Դե մի հատ քեզ նայի։ Ոնց որ գյուղից փախած լինես, նախ քեզ նորոգի, հետո Կարա, արի տանեմ քեզ մո, ընենց վերանորոգեմ։ Բուն մամատ էլ չճանաչի։ Հան գալիս ես։ No, thank you. Է, չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ քեզանից բաբոր հաստատ դուրս չգա, բայ։ Բայ։ Կար, մորացա ասեմ, ուզում եմ պորտիս ականջող դնեմ։ Լեզուս եք ծակեմ։ No, Edith, no. Ուխ, կանջաշա։ Edith, don't do it. Բայ։ Երևի ճիշտ է ասում։ Գնամ հիասթափվեմ, գամ։ Դա էլ մի բան է, գոնե հանգիստ կապրեմ։ Դու իմ շարունակությունն ես, Կարինե, դու չես կարող հանգիստ ապրել։ Մարդ իրենից հիասթափում է եւ ինքն իրեն անծանոթ է։ Իսկ դու իմ սկիզբն ես ու ապագան։ Ես քո նախատիպն եմ։ Ես քո եսն եմ։ Ես քո հայրենիքն եմ։ Վանքն է, մագաղաթը, պատմությունն է, դու իմ ավերակն ես, ակն ես, դու իմ եղերնազարկ բեկորն ես, իմ ակսորված ներկան ու ապագան ես, կարին է։ On a floor I always let so much, we call up in the ocean, oh, like an 18-wheeler, that old spy, this old killer, naked.
Soaking wet, she's naked. Soaking wet. Shake it like a soul, shake it, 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 right. Make it first do it. Put hoodie on, put it. Take it. With a wet t-shirt. Go on. Will it kindly? Look at that cook, babe. You just debit in my breast now. Must it cook? Must it cook? Cook each other! Got it. Got it. Gnuma. Gna. Hayastan. Hayastan, I don't care. Գնում եմ վանք նորոգելու։ 15 օր Երևանում եմ լինելու, դեմ չես։ Չէ, դեմ չեմ, դեմ չեմ։ Կոծա փող ունես։ Ինչի՞ է պետք։ Ծախսելու։ Նման այ պապային ասա, կտա։ 50 դոլար ա պետք, քեզ եմ ասում, ունես։ Մի քիչ։ 50 դոլար ա պետք, ծանր տա։ Դսի ես պետք Հայաստան գնա։ 50 դոլարով Հայաստան ես գնա։ Չէ, բայց փոքր փող։ Բայց ի՞նչ։ Տերեք տվեցի, չէ։ Այս կոնեկը 10 Վաղն է մի քիչ գտած, հետո սաղարի հետ գտա։ Բայց դու չես աշխատում, այլ ո՞նց է մնացել գլխից մակած խոսածով։ Ոնտոնին դատերի դերի չէ։ Ինչ դատ։ Իմ դաղլիների մի հազար անգամ կախվել էի քարի։ Դե կախվի բծրել հա։ Ոնտոնից սա խոսածա կրնե, որտեղ է փողերը։ Որտեղ է գտել ու մեկ ատել։ Քարի։ Դելը։ Քարի գրավել։ Էսա չէ։ Էսա չէ։ Քարի։ Լենի վարքան։ Քարի բծրել Հայաստան դրամ ինչ քարի։ Քարի։ Քարի գրավել Հայաստան։ Ինչ քանես։ Էսի չա։ Էսի չա, փողջիկա չէ։ Բարձիկա! Ոչինչ, ոչինչ բալես։ Ծախորդ օրերը ձմրան նման կկանու կերտան։ Պահատելու չէ։ Ես չգիտեմ ուր են տանում հեռավոր ուղիների ժապավերն են համար։ Ես կգնում եմ ճանկիտ վերապնելու։ Սխալ ես երկում։ Այդ երկրտատը սխալ էր երկում, սխալ սովորեցիր և շարունակում է սխալ երկել։ Այ, ես ինչ ես մթան մեջ նստել, հա։ Մա, ասա, մա վախենում է։ Ով, ինչից, կարին է։ Ինձանից։ Ով, սիրտ չունեմ, օգնիր, գլուխս էլ ցավում է, դրանք դիր խոհանոցը հետո կտեղավորեն, հա։ Ma! Ma, du երբևէ քեզ մենակ զգացել ես? Ես միշտ էլ ինձ մենակ եմ ուզում։ Ma! Ma! Ma, ես վերջերս երբ մենակ եմ լինում, ես երգն եմ հիշում։ Տատը ես երգը լավ էր երգում։ Ma! Մեկ-մեկ էլ նստում ու երկար զրուցում ենք։ Ինչ։ Ջահել աղջիկ ես, հիմա էլ դա գցիր մարդկանց բերան առանց այդ էլ։ Ես հերը չի զանգել։ Ինչ։ Ասում եմ հերը չի զանգել։ Երբ է զանգում որ։ Կարիք ունի։ Որ ասեմ աշխատանքի կհավատաս։ Այդ տղային հասկանալ է պետք։ Անընդհատ կշտամբելով ոչինչ չի ստացվի։ Տուն չի եկել։ Եկավ, քոք խմեց ու գնաց։ Քոքն էլ ջրի պես է խմում, առանց քոքի կյանք չունի։ Իմիջանոց ինձ էլ է պետք հասկանալ, մա ուզում եմ, որ ինձ էլ հասկանաք։ Ծարավ էր երևի բառես։ Գարիկը մեղքից գալիս է, մա, բայց… Ինչ բայց։ Ինչ բայց։ Գարիկը լավ տղա է։ Պարզապես նրա հետ զբաղվելու ժամանակ չունենք։ Ահ, գիտես, տատը երես տվեց։ Մենք էլ միշտ գործերով։
ինչ եմ անենք։ Չասած ուր է գնում։ Վա, քնությանը պատասխանը չեկա։ Չէ։ Բայց վաղը ես պիտի պատասխան տամ։ Պապայի հետ խոսել ես։ Նրա հետ խոսել է լինում։ Հենց մի բան ես ասում, վրա է տալիս։ Բա։ Ասենք ես էլ պակասը չեմ կարնե, էլ ներս չի մնացել այս։ Մա, բայց վաղը վերջին օրն է, պիտի պատասխան տամ։ Ասենք թե խոսել է, ու նա համաձայնվել է։ Ես կարծիք չունեմ, իմ կարծիքը չես հարցնում։ Հետաքրքիր երկիր է, ոչ հայր իշխանություն է, ոչ մայր իշխանություն։ Մի ժամանակ ես էի հորիցդ վախենում, հետո նա սկսեց ինձնից վախենալ։ Հիմա կարծես ամուսիններ չլինենք։ Ոչ ես եմ նրան հաշվի առնում, ոչ էլ նա ինձ։ Մա, այդ պապան ինչու է քեզանից վախենում։ Իրանից շատ եմ վաստակում։ Արնե, բալես էդ Հայաստան գնալը, թող եկող տարի, հավար։ Մա, դու չես թե կատակում ես։ Լուրջ, լուրջ, մա, մա, պլիզ, շատ եմ ուզում գնալ, մա, պլիզ, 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 այդ բենքի մա, կաղ էլ արիտ չնինի, շատ եմ ուզում գնալ։ Բատ եց ընթանի, բալիկս, հիմա կնությանը պատասխանը կգա, ուսումըդ շարունակիր, գիտես, աշխարհ մանգալու շատ ժամանակ կա։ Ես չեմ գնում աշխարհ մանգալու, ես գնում եմ բանկ նորոգելու։ Էլից սկսեցիր, ինչ հայրենասիրություն, ինչ կարոցում, ախր ջահելների միտքը պխտորում, տանում, ձրի աշխատեցնում և հավաքած փողերը… Պապայի խոսքերն ես կրկնում, ուրեմն խոսել ես։ Հա, խոսել եմ, նրան եմ կրկնում, ես ով եմ որ, գնա ինքդ համոզիր, օքեյ, անցիր։ Գնում եմ, մա։ Ո՞ր։ Չգիտեմ։ Ո՞սի չգիտեմ։ Նա ասացի չգիտեմ։ Չուշանաս։ Սպասի։ Կարնի սան չէ։ Ես եմ։ Հավանում ես։ Դու։ Եվ այդ երդում պասեր են, երդում պասեր են, երդում չորս ասատները մնացած են։
տուրներեմ, առաջա, ժամանակը ներգնայի։ Anuş, eli Anuş, Anuş, kırım patsnuves, ha? Ha! Չլնեիր, քանի տարեկան կլնեիր, հա? 20 Բա ես? Դու երկար չէիր ապրի, առանց մորդ կյանք չունեիր. Դու բա հիմա ո՞նց եմ ապրում. Օնհամ! Այ ճիշտ ես ասում, մորս մայից հետո, էս ընտանիքի համն ու հոտը հմայքն էլ հետը կորել է. Էլի մերդ, չպրծան! Լսի, հերիք եղալ, գիտես, վերջացու, թե չէ… Թե չէ ինչ, տղամարդկությունը ցույց կտայր, հա? Էս երկիրը տղամարդ թողեց, որ… Հայման, մինչև չկրտեն, սիտիզեն չեն դարձնի. Ախ, նա, այ, գլուխը ցամա… Հոգտած մերնում եմ, սոված եմ, սեղան դրեք, հաց ուտենք։ Հոգնած մերնում ես։ Հա։ Սոված ես, արշակ։ Ահա։ Մի բան դրեք սեղանին, արշակ։ Հա։ Աշխատում ես, հա։ Ես էլ եմ աշխատում։ Հլը տան գործը, լվացքը, ճաշը… Արև տուրը, ասա էլի, ասա էլի… Բարև պա… Բարև… Սկյակարի… Իա, էս ուր էի… Սուրջ խմելու… Հա… Ես ինչա տուրը սուրջ չկա, Անուշ… Հա, այդ պակա քամի շապի հմայքը չկա, հա՞
Գսեք, սեղան դրեք, հաց ուտենք։ Մա, մա, ես կդնեմ, նստիր, մա կդնեմ։ Ես նստեմ։ Չէ, ես չէ պիտի նստեմ։ Ով ասեց ես նստեմ, ես պիտի փռամ, այսեն հոլի պես պիտի պտտվեմ։ Լավ, վերջացրու, լավ, հանգիս, հանգիս, հասկացար, յա, բայ։ Մարդ աշխատանքից եկել է, թողեք հանգիս, հաց ուտի։ Ինչ։ Ինչ։ Ինչ, ինչ, բան ասիր։ Ես, Կարինե։ Ես ինչ, նա, ինչ։ Ինչ, ինչ։ Բան ասիր։ Ես, Կարինե։ Ես ինչ, մա։ Կարինե։ Այդ Հայաստան գնալու հարցում։ Այդ Հայաստան գնալու հարցում։ Այդ Հայաստան գնալու հարցով որը չջղայնացնես, թող հարցն ուտի նոր։ Ես հապուշ չեմ, մա։ Միևնույնն է, չի համաձայնվի, իզուր տեղը չվիճես, բայց վաղը վերջին օրն է, պիտի պատասխան տամ։ Դե ասա, ոչ է վերջ։ Բայց խոստացել եմ։ Հետո՞ւ ես խոստացել, ի՞նչ ես խոստացել։ Ի՞նչ ա, պահամոթ, հա՞, հազար անգամ ասել եմ, միության ակտիվ անդամ եմ։ Ի՞նչ միություն։ Էլի սկսվեց, հա, հայրենիք եմ մշակույթ։ Հա, աղջիկաս ազգային հերոսի կոչում են տալու, հասարակական գործչի կոչում են տալու։ Ախ, ես ինչ լավ հոտ ա գալիս, Ֆրեզնոյից կլդի գիտես։ Ձեր մա Հայաստանից է։ Թե որ հայրենիք եմ մշակույթ թողած լինի, միությունը ինչի է պետք։ Ասա է, ասա է, ջերի ճամփա են սարկել, խեղճ երեխիտ իմ տանում են, ծրի-ծրի աշխատացնում, ժողովրդից հավաքած փողերն են։ Կարինե, առանց ջղայնացնելու, լավ, ինչու չես ուզում ինձ հասկանալ, պա։ Հասկանալ, ինչ հասկանալ, հայրեն չես խոսում, լավ, արի անգլերեն խոսենք, արդեն քիչ շատի ստեղն եմ բերում։ Ինչի ես երեխի հետ թարսվել։ Պապ, ուզում ես հազար լեզվով խոսենք, միևնույն է, մենք շատ տարբեր ենք։ Ես էլ եմ հոգնել, անգամ զզվել, իսկ թե ինչ չգիտեմ։ Լսի, հաց դեր, հա, հաց դեր, հետո կորոշենք, ումից ես հոգնել, ինչ ես զզվել, հաց դեր։ Ինչ չես հավատում, պա, ինձ լսել չես կարողանում, պա, մոռանում ես, որ արդեն 25 տարեկան եմ, Ամերիկայում դանակ… Դա Ամերիկա սողի… Ուզում եմ աղջկաս լսել, ուզում եմ լսել սովորել։ Գնա, խմելու բան բեր։ Աղջիկս լեկցիա կկարդան, ես կլսեմ։ Նախ ոչ թե լեկցիա է, դասախոսություն, բայց մենք խոսում ենք, հա, խոսում ենք, խոսում ենք, էլի խոսում ենք, ահա, լսում եմ քեզ, պատմի քո հեքիաթները, լսում եմ, ահա, շարունակիր, լսի, նա, հա։ Ինչու ես ուզում իմ մեջ ապրող հային խեղճացնել, ինչու չես ուզում իմ ներսում ապրող հայը հպարտ լինի։ Խմելու բան բեր։ Աղջիկս, ջանս, հպարտ ապրել ենք, հպարտ էլ կապրենք, մեզ ինչ է եղել, որ… Ես էլ ծխել չէ, որ դուրս գամ փողոցում, ծխել, որ հանկած ծխից չխեղվեք։ Օղու շիշը ոչ ծուխ ունի, ոչ էլ հոտ, գնա հայավարի շիշը բեր դիր սեղանի։ Սպասի, իա։ Սաղլն ես։ Անուշ։ Հա, ինչ էի ասում։ Հա, լսի, Վալիկ ջան, ես հայ եմ, և հպարտ եմ, որ հայ եմ, գիտես, բայց այնպես չանես, որ հանկած նեղմ եմ իմ ընտանիքից էլ, քեզնից էլ, ինձնից էլ, ու հանկարծ միջի հայ ես, հանկարծ, օքեյ, Ամերիկա հայ աղջիկս։ Համեցեք, ազգային ադաթա, տրադիցիա, պիտ բռնի, չլինի թե կորցնես հանկարծ, Երևանցի ամուսինս։ Այ, վայ, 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 վայ,
Աստված ինձ համբերություն քեզ էլ երկարկյակ։ Անուշ, անուշ։ Լավ արեցիս մի օգտվի դու էլ։ Ուայ։ Fırtasılı. Gari kıtun ekele, esor. Yer çi ekel bor. Mi o şut, mi o ruş. Sen nereye uçun? Կարելի է մի հարց տալ։ Լավ եկավ ու գնաց։ Ո՞ր։ Լսի, ջահել տղա է, ամեն ինչ ոչ հիասել։ Հապա իհարկե մենք ջահել չենք եղել, բա ո՞նց։ Բա։ Բարի միասին գնանք։ Ո՞ր։ Հայաստան։ Այ վար, ես էլ ինչ ա կպել Հայաստանը, Հայաստան։ Լսի, Բալին ջան, ես իմ բաժին Հայաստանը վաղուց արդեն վայելել եմ։ Ինձ հետաքրքրում է իմ ընտանիքի բարեկեցությունը եւ ձեր կրեդիտ քարտերը։ Խոսիմ եք մի քանի ծակուցուկ փակեմ։ Այ մարդ այնպես է խոսում, որ թե վաղը քրքրքորյան հետ պիտի բարեկամանա։ Հետ։ Քրքի։ Հա։ Երբեմն ինքս ինձ ատում եմ։ Ինչու պիտի Ամերիկայում հայ ծնվել։ Իսկ Ամերիկայում ի՞նչ են ծնվում։ Ամերիկացի։ Ոայ, աչքդ լուս արշակ։ Քոնն են դիտին անուշ։ Ամերիկացի աղջիկ եմ մեծացրել, բա ոնց, արդեն քեզ ես ատում, լավագոն է մեզ չես ատում, դո մեղավորը դու չես է, մեղավորը տատը տեր, որ քեզ էրես տվեց։ Ահա, ես եմ մեղավորը։ Այս հարցում ես մորը թեք լրիվ համաձայն եմ։ Բավոր ասում եմ։ Շարապ։ Դու ճիշտ ես, բա, ճիշտ ես, տատիցոցը միշտ էլ տակ բույն է եղել, եւ հայի հոտ միայն նրանից եմ առել։ Ապրես։ Այդ մենք ծոց չենք ունեցել։ Մեր հոտը հայի չի եղել։ Օրական 10 ժամ աշխատել եմ, հասկանում ես։ 10 ժամ անընդ մեջ քայլել եմ հիմնարկի մի ծայրից մյուսը։ 10 ժամ, հասկանում ես։ Դա նշանակում է 50 կիլոմետր։ Շաբաթը 7 օր, 350 կիլոմետր։ Տարին 19000 18 Լավ թող լինի 18200 կիլոմետր 11400 մայլ Ամերիկայում մեքենան այդքան չեն քշում ես ո՞նց եմ դիմացել հա Մի հատ էլի մայլը չհաշվի Դու քեզ ո՞նա քշել ո՞ր Պապա յուղերս են չի ապակասում Էդ մամայի հարցում Լսի որս հագիս թող Լավ հասկացել եմ Վայ Vay! Vay vay! To hivanda eli, hivanda eli! To hivanda eli! Ես ես եմ իմանը, հա? Ես հաստացին, ես շտ ես արտացում, ես շտ ես, ամբողջ օրը գնա աթ գնարի, հավաքի դիր վերցրու, հավաքի դիր վերցրու, լսի, լսի, խոսում, բայ պիտի խլաբանեմ. Այմար, որ կա, որ իրա աշխատանքը երեսումս չտա, այմար, Մեկը հարցնի, ով չի աշխատում։ Ով չի աշխատում։ Հա, ով չի աշխատում։ Ո՞վ համար է աշխատում։ Այ իսկ ո՞վ համար է աշխատում։ Ձեր քո եղբոր։ Եվ քո եղբոր։ Ուրեմն մենք ենք ձեզ բեր։ Ոչ, ոչ, պարզապես մենք ենք ուզում ձեզ բեր դառնանք։ Լսի։ Ես հոգնել եմ։ Ես սիրտ ունեմ։ Ոչ այստեղ եւ ոչ էլ այնտեղ։ Այսուր ասան, Աստված, այսուր ասան։ Հոգնում եք, մա։ Վերջին անգամ երբ եք միասին եղել։ Եկ կարինե։ Ահ, կարինե ջո,
Անուշ։ Չէ, Հայաստանը։ Իսկ ես, մա ես երազում եմ։ Հա, Կարինե ջան, ճիշտ ես անում։ Չտեսած բան են երազում, բան ես, դու երազիր, մենք էլ կարոտեմ։ Ախր ես էլ եմ ուզում գնալ, որ հետո կարոտեմ Հայաստանի, ինչու եք դեմ։ Լսի, բալի ջան, մենք լավ ապրելու համար, լավ ապրելու համար եկանք ես երկիր, իսկ դու գնում ես, մեր քանդածը վերաշիրես, վերակառուցես, դու… Հա, հենց գնում եմ վանք դորոքեմ, որ հենց այդ վանքին էլ կարոտեմ։ Վայ… Կարոտես, կկարոտես աղջիկս… Հայաստանում էլ երիտասարդ չի մնացել, հույսները դրել են քո վրա, վաղը հակաց, որ զինվորի կարիք ստացվի, քեզ են բանակ տանելու, դու մեկը հարցնի, քեզնից ի՞նչ վանք կարոցող։ Կարինե… Կարինե… Կարինե ջան, լավ կլիներ մի հատ սուրճ տնեիր, պապայի թվում ա… Ավեն ոչինչ չկան… Ի՞նչ, ի՞նչ, ի՞նչ… Ասում եմ, պապային ոչինչ չի տվում, պապան հաստատ դիտի ինչ ասում, օքեյ։ Բա, առանց անցյալի ու ներկայի ապագա չկա, ես ուզում եմ իմ անցյալը ճանաչել, բա, ուզում եմ իմ ժողովրդի պատմության վկաների հետ խոսել, շփվել, բա, ուզում եմ ապրածս տարիների իմաստավորել անցյալով, ուզում եմ ամուր քայլերով գնալ դեպի ապագան, մենք սպանելով մեր անցյալը վաճառում ենք ապագան։ Հիմա այլ կասեք մեր աղջիկը փիլիսոփա է։ Հա, փիլիսոփա եմ։ Ապրես, աստված վկա ես եմ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Իո։ Մորա, ջան, ո՞նց եք։ Վայ, Էդիթա ջան, էլ դու ես։ Ես եմ։ Լավ ենք, լավ ենք։ Արի, սովա, չես արի հաց դնեմ գեր, հակալաս։ Օ, նո, թենքյու, չեմ ուզում, նոր երեխաների հետ պիցա կերանք։ Ճիշտ, ժամանակին ես եկել, Էդիթա ջան, մեր Կարինեն նորվի շատ հանճարեղ միտք արտահայտեց։ Արշակ։ Անցյալի և ներկայի շաղախով է ապագան կառուցվում։ Արշակ ջան… Մենք սպանելով մեր անցյալը վաճառում ենք մեր ապագան։ Հավանում ես… Շատ, իհարկե։ Դու քո ապագան ոնց ես կառուցում, հա, Էդիթա։ Քեզ ինչ, ջահել աղջիկ է։ Այ այսպես… Ես սպանել եմ իմ անցյալը, իսկ ապագաս դրել վաճառքին։ Իո, քանիսով ես վաճառում։ Քեզ ինչ, շատ թանկ, շատ։ Դու հանցագործ ես, Էդիթա։ Ինչի, իմ անցյալը ինչ չէր պատկանում։ Ոչ։ Իս դատարան եք սարքել, հա։ Դատարան։ Դե որ այդպես են, ես եմ դատում։ Սկսիր… Մեղադրյալ Էդիթա… Ես մեղադրյալ… Էդիթ… Մեղադրյալ Էդիթա, դուք խոստովանում եք, որ սպանել եք ձեր անցյալը… Էդիթ… Լրջացի… Այո, պարոն դատավոր… Նախ ոչ թե պարոն, այլ քաղաքացի դատավոր… Թող լինի քաղաքացի դատավոր… Իսկ ինչու սպանեցիք… Ստիպեցին… Ո՞վ… Ծնողներս… Աշակ, ասա ո՞վ… Ո՞վ… Ծնողներս…
անուղակի, բայց ստիպեցին։ Պարոն Արշակ, դուք որպես ծնող ստիպել եք ձեր զավակին սպանելու իր անցյալը։ Ես ինչ ասում։ Կամ որոշակի մասնակցություն ունեցել եք այդ գործում։ Նախ ես Էդիտայի ծնողը չեմ, բայց որպես ծնող կասեմ այո, ոչ։ Մեղադրյալ Էդիտա, դուք վկաներ ունեք, որ ձեր ծնողները ստիպել են։ Ձեզ եմ դիմում, մեղադրյալ Էդիտա, դուք վկաներ ունեք, որ ձեր ծնողը պետք չէ, քաղաքացի դատավոր։ Այ որև է ասնիր ծնող, եթե ձերքը դնիր խղճին, ունայի հայրենի հողից, ծննդավայրից պոկացիչ երիտասարդ երեխաների աչքերին, այն տեղնը գաղթականին հատուկ թախից կտեսնի։ Իսկ հոգու խորքերը թափանցելիս կհանդիպի հազարավոր հարցականների, որոնց պատասխանները երբեք չեն տրվի, որովհետև պատասխան տվողները հենց մեր ծնողներն են։ Իսկ յուրաքանչյուր պատասխան իր հետ խորը վիշտ ու ցավ է բերում, իսկ նրանք հազիվ են տանում իրենց ասած բաժին տառապանքը։ Մեր ծնողների ենթագիտակցության մեջ կա մի մեծ մեղքի զգացում, պարզապես խոստովանելու համար մի քիչ հերոսություն է պետք ու առնվազն համարձակություն։ Էդիտա, սպասի մի րոպե, մենք ժամանակի պահանջով լքեցինք այս երկիրը, որպեսզի դուք այստեղ կյանքը վայելեք այնպես, ինչպես որ հիմա եք վայելում։ Իսկ ինչու եք մեզ ստիպում ուրիշի տանն ապրել, մեր տան նման, ուրիշի հոգու խոհանոցում մեր հոգին սնել անմարսելի սնունդով։ Ինչու եք դուք փախչում ինքները ձեզանից, իսկ մեզանից պահանջում, որ վերադառնանք ձեր սկիզբը։ Քաղաքացի դատավոր, կարող եմ ձեզ մի բան խնդրել։ Այո, խնդրում եմ ձեզ, ցուցադրեք ձեր նկարած դիմանկարը։ Ցույց տուր աղջիկը, ցույց տուր։ Սա մեր երիտասարդության հավաքական դիմանկարն է, սա երիտասարդ գաղթականի ծերացած հոգու դիմանկարն է։ Ձեզ թվում է ինչեր մենք կարոտ չունենք, թե ձեզ թվում է, որ մենք ապրում ենք այնպես, ինչպես ձուկը ջրում։ Ես իմ անցյալը սպանել եմ, որ չկարոտեմ, որ ապրեմ մարդավայել, ես չեմ ուզում մնալ գաղթական, հասկանում եք։ Տիկնակ եւ պարոնակ, ես չեմ ուզում վրացական ձեր կնոջ դիմանկար նկարել, հասկանում եք։ Ապրես Էդիտա ջան, բայց հետո… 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 Հետո ոչինչ, մնացյալը լռությունը։ Ա… Կարինեի համար շոր եմ գնել։ Սահակիր և Հայաստան գնա։ Էդիտա, դու ինչի չես գնել, դու էլ գնա։ Ասացի, որ սպանել եմ անցյալս, բայց Հայաստանը սիրում եմ։ Բայ։ Մեկը հարցնի, այդ Հայաստանի ինչն ես սիրում։ Ամեն ինչ, ցուրտը, մութը, չոր կրանտները, բարեկամներիս, աշունը, գարուն, ամառը, ձմեռերը, մանաս։ Ես էլ, հունվարը, փետրվարը, մարտը, ապրիլը, շարունակեմ, չեմ հասկանում, մի որևէ երկրի ցուրտն ու մութը սիրել կլինի, դուք պարզապես չհասցրիք ճաշակել անարխիան և կաշառակերությունը, դու պիտի թողնեին, որ սատկեիք ձեր այդ գովաց Հայաստանում, ճառեր եք ասում, ճառեր եք լսում, թիվի քիչ նայեք, 46 թվականն է կրկնվում, ճառասողները մնացին, լսողները գնացին, ճահել եք, սիրում եք Երևանը, ուզում եք գնաք վերակառուցեք, գոռում եք դրա մասին, այն որ մենք դրա մասին չենք գոռում, ուրեմն Հայաստանը չենք սիրում։ Հոգնեցրիք ձեր կեղծ հայրենասիրությամբ, այդ մի քանի մասի սարի նկարով, խաշով, խորովածով, այդ ռաբիս երկերով գլուխները ստարակ, ինչ եք տվել ու ինչ եք պահանջում, ինչ եք արել հայրենիքի համար, որ մենք չենք անում, իսկ հայրենասիրությամբ
Չի կպնի, չէ։ Ես չգիտեմ։ Ուրեն տանում հեռավոր։ Արշակ ջան, բա էդի տան ինչի չի գնում, հա։ Ասում ես սիրում եմ, դե թող գնա մի վանք էլ ինքը կառոցի քարը քարի վրա դնի, հա։ Է, Անուշ ջան, որոշել եմ։ Հենց անցա թոշակի, գնալու եմ Հայաստան ու մի քանի ամիս լավ կեղ քաշեմ։ Է, Արշակ ջան, քեզ միայն գժի թոշակ տան։ Է, հա թող տան, թող տան, թող գժի թոշակ տան, ինչը դեմ ես։ Չէ, դեմ չեմ, բայց գիտես չէ, գիժը դու չես, գիժը ես եմ, որ աշխատանքից աչքս չեմ բացում։ Դու եւ քեզ նմանները խելոք են։ Գնացեք, գնացեք եւ Հայաստանը դարձրեք ծերանոց։ Դու դեռ խեղճ ունես, իսկ ոմանք էլ գնում են մեռնելուց հետո։ Նրանք էլ այդպես են հայրենասիրություն խաղում։ Գնացեք, հա։ Արի, արի Կարին ջան, արի տես թե քո ավակ սերունդը ոնց է Հայաստանը դարձնում գերեզմանատուն։ Դու էլ գնա հորդ համար վանք կառուցիր։ Է, Կարինե ջան, հիմա գիտես, հիմա վանքեր են, են լավ են, են ոնց են ասում են, են խարոշի տղեկն են կառուցում, որ իրենց մեղքերի համար թողություն առնեն, մի ձեռով գողանում, հա, մյուս ձեռով խաչակնքում, մոդայա, շուտով, շուտով։ Շուտով, շուտով։ Ամեն մի քաղաք իր կաթողիկոսությունն ա ունենալու։ Համոզեցիր Կարին ջան։ Գնա, գնա, բայց Էդիթին էլ հետը տար, որ մեկի փոխարեն երկուսը վերանորոգեք։ Ուշ է արդեն, երկու ամիս առաջ պիտի հերթագրվել։ Յո՛։ Էդ Հայաստանը փրկելու համար հերթագրվում են։ Դե ասա, ասա իմանումն էլ գրեն, թե ճակած ուշանամ։ Ու Հայաստանը ձեռիցս կգնա։ Ինչու՞, երկիրդ լքելու համար հերթ չէիր կանգնել, ամեն շնչին 5000 չես տվել, սովետներից փախար, հիմա անկախ երկիր է, դու չես գնում, թող մենք գնանք, պա, իսկ թե փոշմանել ես, ով իրիպետը հարևանդ է, կարող ես գնալ և փողերդ հետ ուզել։ Կարինե, ուրեմն, դու ուզում ես ասել, որ ես դավաճան եմ, հա, ուրեմն, դու ուզում ես ասել, որ ես դավաճան եմ, հա, ես դավաճան եմ, ժողովուրդ, ժողովուրդ, ես դավաճան եմ, ես դավաճան եմ, ժողովուրդ, ես դավաճան եմ, ես դավաճան եմ, դավաճան եմ, ժողովուրդ, դա հանգիստ թող ինձ, հայրենիք ունեցել ենք, որ դավաճան ենք, ընդհառակը, հայրենիքն է մեզ դավաճանել, տեսել եք, դու ջահել ես, ուզում ես գնաս քո երկիրը կառուցես, գնա, գնա կառուցի, գնա տեր կանգնի, գնա տես տատիկի ժառանգությունը ոնց են կերել լափել, պրծել է, բան չի մնացել, հայրենիքը նախ պետք է իր քաղաքացու ապահովությունը երաշխավորի, տեսել եք, որ մի երկրի անկախացումով այդ երկրի ժողովրդի 3/4-ը թողնի և լքի այդ երկիրը, դո ժողովուրդը չի լքում երկիրը, երկիրն է վանում ժողովրդին, ես այստեղ ինձ լավ եմ զգում,
Ես այստեղից հպարտ եմ զգում։ Ես իմ անուշ Հայաստանի արևահան բառն եմ սիրում։ Մեր հին սազի ողբանված, լացակումած լարն եմ սիրում։ Իսկապես որ ծնդել ես նոր էր երկիրը քնում։ Դո լավ էի անում իմ երկիրը, չի։ Կուզեմ կգովեմ, կուզեմ կպնովեմ, ես իմ անուշ Հայաստանի արևահան բառն եմ սիրում։ Զայնած Վախ մամա ջան, ես ուր հասանք Սոված մեղնում եմ։ Վայ Գարիկ ջան, էի կարոս Դունը քոք չկա։ Լսի։ Իմա։ Հետ ինչա մեջ տեսար։ Հա, տեսա, հետո։ Ինչ հետո բարև բանուշ չկարա։ Հա, բարև։ Մանքո։ Ես մեր հին սազի ողբանը վաղլացակումած լարն եմ սիրում էլի։ Անուշ, ես լակոտին տար մյուս սենյակը խնդրում եմ։ Այդ հալացակեղել են լարն եք սիրել, ես որ լացել են չեմ սիրում, կարողոն մեղավորը։ Ես լակոտին տար մյուս սենյակը, անուշ, ուրախ ապրեմ, ուրախ ապրեմ։ Ես փող եմ ուզում, բաճկա։ Ես Պատրաստ եմ։
Ես էլ կտաս հորեղ կորետ։ Բուրգեն ձաձային, հենց կգա օդանավակայուն, որ դիմավորելու, հենց ընտեղել կտաս։ Բա որ չգա։ Կգա, անպայման կգա, ես էլ տես լուսանկարը, այդ ձախից երկրորդը ինքնա։ Այս, հա, հասկացա, չէ, ուրեմն հենց որ կգա, իսկույն կտաս իրեն։ Բայ, խելքա մնացել մարդու գլխում, արա էսա, տես, ուրիշին չտաս, հա։ Ամոթա, ես էսքանը ոնց եմ տանելու։ Նախ դու չես տանում, օդանավն է տանում, էստեղ հանձնում ես, Երևանում ստա։ Հանուշ։ Հա ինչ։ Հիչ։ Եվ, Անուշ, միրոտ է, սպասի միրոտ։ Ես էլ եմ պատրաստ։ Կարին ջան, եկել եմ քեզ բարի ճանապարհ ասելու։ Էդ ինչ ես այդպես նայում։ Էս բոլոր ընկերիններիս համար է, վրաներն էլ գրված է, թե ում ինչն է։ Հա խոսել է, մորաքրոջս տղան կգա օդանավակայան, կտաս իրեն։ Ա, այս է մորաքրոջս տղայի նկարը։ Յոպե, հեսա։ Ուշ, էսի բավոր չգա։ Կգա, ամբողջ օր պարապսարապ թրև են գալիս։ Էդի Թամոթա, ես էսքանը ոնց եմ տանելու։ Ո՞տու չես տանելու, օդանավն է տանելու։ Այստեղ ազնում Երևանում ստանում ես։ Սպասում, ալավ ես գնացի։ Բայ։ Բայ։ Աստված իմ, կխելագարվեմ, վախենում եմ։ Կարինե չվախենաս։ Ես քեզ հետ եմ։ Չէ, որ դու այստեղ ես, տատ։ Ես ամենուր եմ, Տարինե, ես հող եմ, ես ջուր եմ, ես կնակ եմ, ես օդ եմ, ես եմ, այսինքն դու, մենք։ Գուցե չգնան։ Դու պետք է գնաս, դու պարտավոր ես, դու գնում ես քեզ փնտրելու, գտնելու, դու գնում ես տուն, չվախնա։ Դե, բնել ձերկս։ Ամոր բրնի։ Թրչենք։ Միասին։ Դեպի տուն։ Գովազդներ պատվիրելու համար զանգահարել 55-99-10 հեռախոսահամարով։ 12:33 շարունակում ենք ծրագիրը ձեզ ներկայացնելով Ստեփան Ջրբաշյանի ստեղծագործություններից մի քանիսը։ Համերգը սկսում ենք կոմպոզիտորի երաժշտական ողջույնը, որովհետև հենց այդպես է կոչվում երգը՝ ողջույնի երգ։ Այն հնչում է մենակատարների և ժողովրդական գործիքների հաստատավոր ասամբլեայի կատարմամբ։ Չէ, ասացի չէ, պարզապես հոգնած եմ։ Ուրեմն վիրավորվել ես։ Սի ոնց չվիրավորվես, սա մեր ամբողջ խմբի համար ուխտագնացության նման մի բան է։ Հա, բայց միևնույնն է, 15 օրում երկիր չեք կառուցի, չէ՞։ Հա, գիտեմ, երկիրը դուք եք կառուցում։ Հա, հիմա մենք ամերիկացի, դուք երևանցի։ Կներես, երևանցի։ Իսկ ինչի երևանցի լինելը թերություն, հա։ Ոչ, դուք բոլորովին հրաշալի մարդիկ եք, բայց մի քիչ էլ փորձեք մեզ հասկանալ, օքեյ։ Օքեյ։ Ես մեղավոր եմ, որ Ամերիկայում եմ ծնվել։ Թե Հայաստանում ծնվողները իրենք են ընտրում իրենց ծննդավայրը։ Դե աշխատանքը ծանր է, հոգնում ես։ Հա։
Հոգնում եմ, բա ոնց հոգնում եմ, սովոր չեմ։ Բոլորս էլ հոգնում ենք, բայց սիրով ենք աշխատում։ Դե լավ, գնանք։ Չէ։ Հակարինը։ Դա ասացի չեմ գա։ Ինչ ես դողում։ Երջանկության տենդով եմ տարապում։ Մթությանը սովոր չես։ Սի հոգնած եմ վրա։ Հա բան չմնաց, գնանք մեզ են։ Չէ, չեմ գա։ Ադե մի հիմարի շեն նեղանա, չէ։ Հիմարը նա չէ։ Հիմարը մենք ենք, որ Ամերիկայում ամեն մեկի սրտաբաց ընդունում ենք։ Հետո հետ են գալիս ու մեզնից բամբասում։ Լսիր, լսիր, ստացվում է, գիտես։ Կարին։ Շերով երկինքը խորություն ունի։ Աստղերից է։ Ես աստղերից վախենում եմ, վրան։ Դե երբեք աստղերին այսքան մոտ չեմ եղել։ Իսկ ես աստղերի հետ եմ մեծացել։ Ոնց։ Յուրականում եմ ծնվել։ Ամորները հաճախ տանիքում ենք։ Աստղերը, աստղերը մեր ընկերներն են։ Սրուցում ենք մինչև քնելը։ Երբեմն էլ քեզպես վախենում եմ։ Ինչի մասին էիք զրուցում։ Գնդակի խաղալիքների, աստղերը փայլուն խաղալիքները են թվում։ Իսկ ինչից էիք վախենում։ Մենակությունից, երբ շատ ենք երանում թեզերքի խորքերը, տարօրինակ ձայներ էիք լսում ու բերմակը քաշում էիք գնուխներին։ Հետո։ Հետո։ Հետո սիրո մասին ենք մտածում։ Մեր սիրո աստղն ենք ունենում։ Հարդակողի ճանապարհով գնում էի, գնում, հոգնում էի, կոքնում։ Վրամ ճիշտ են ասում, որ ամեն մարդ իր աստղն ունի։ Շատ էին տխրում, երբ աստղեր են գրում։ Դա նշանակում էր, որ ինչ-որ տեղ, ինչ-որ մեկը… Իրականում են աստղերն այսքան մոտ էին։ Երբեմն կարող է ձեռքդ երկարել ու… Փորձիր։ Չէ։ Սիր, թող կո աստղը գտնեմ, այ այն մեկը տեսնում ես։ Որը։ Այ ամենապայծառը ժպտացողը տեսնում ես։ Իսկ այդ աստղը վիրականից երևում էր։ Մանկության ընկերներ ենք, մի ուր խոստացավ ինձ երջանկություն բերել, արի նրան կոչեն կարին։ Մյուսին էլ անվանենք վրան։ Բայց դու այդ աստղին ծանոթ չես։ Հետո ինչ, դրա համար երևանցի լինելը պարտադիր։ Չէ։ Դե լավ, վերջ տուր համաձայնը։ Իսկ դու երբևէ աստղերի հետ զրուցել ես։ Մեզ մոտ աստղերը այսքան փայլուն չեն։ Մենք աստղերով չենք հետաքրքրվում։ Մեր աստղերը հոլիվուդյան են, մայթերի վրա։ Մենք կարող ենք նրանց հետ լուսանկարվել, հետո այ այսպես տրորել ու անցնել։ Աստղերի չեսնենք, այ իմ աստղը։ Իսկ զմրան ինչպես էի քնում նորից բացօթյա։ Կատակում ես։ Տատիկի հեքիաթներով։ Լինում է։ Չի լինում։ Մի անտար է լինում։
Լսեցի՞ վրան։ Այդ անտառում մի մանուկ է լինում։ Լսեցի՞ վրան, դանիշն ինձ հետ է։ Տատիկս, նույնիսկ զրուցում ենք միասին։ Ինձ հետ էլ է նույնը պատահում։ Մինչև այսօր պապիկիս ձայն ակաշներիս է, միշտ հեքիաթներ էր պատմում։ Ոնց թե պատմում, չէր կարդում։ Ինձ էլ էր թվում, որ կարդում է։ Հետո շատ ուշ իմացա, որ բարավոր է ասում։ Լսեն, ինչ գիրք ասես, կբացերի վիրուզաց հեքիաթը կպատմեր, բայց մատը տողերի վրա էր բանում, իբր կարդում է։ Նկարներն էր ցույց տալիս։ Ճիշտ է։ Ես անձամբ հավատում եմ, որ ամեն մարդ ունի իր երկրորդ եսը։ Ես նույնպես։ Երկրորդը մնաց վրան։ Ինչին։ Մեր աշխատանքին։ Հետո։ Հետո։ Հետո չգիտեմ։ Ինչ ես մտածում։ Նկարը սկիսատ մնաց։ Այնտեղ, Ամերիկայում կշարունակես։ Այնտեղ, Ամերիկայում գույները ուրիշ են։ Իսկ այստեղ իմ և բնության միջև տարածություն չկա։ Ես ինձ այս բանկի մի մասնիկն եմ զգում, վրամ։ Իսկ Երևանը, Երևանը շատ գեղեցիկ է։ Դու էլ ես գեղեցիկ, բայց իմը չես։ Վրան։ Կարինե։ Ինչ։ Կարինե, իմը կլինես։ Եթե Երևանը պարգևես ինձ։ Հրաշալի աղջիկ ես, Կարինե, այս աստղերը վկա, ամեն ինչ կանեմ։ Ով առաջինը կամուսնանա մեր վանքում, դու Աստծուն հավատում ես։ Ինչ նշանակություն ունի, ես իմ անցյալին ու ապագային եմ հավատում, այս վանքն էլ դրա վկան է եղել, կա ու կմնա։ Վանքը կենդանի է, երբեմն զգում են նրա շնչառությունը, վանքը լսողություն ունի, նրան խոստովանում են, նրա մոտ արտասվում են, վանքը սիրո պարգև է, սիրո քարե մարմնացում, իսկ Աստված ինքը սեր է։ Դու Աստված ունես։ Կարող ես պարգևել։ Ես չգիտեմ ուր են տանում հեռավոր ուղիների Կատագիր ունենք, վրան։ Կարինե։ Այ աստղեր հաշվենք։ Հաշվենք։ Մեկ։ Երկու։ Երեք։ Չորս։ Հինգ։ Վեց։ Յոթ։ Ութ։ Ինը։ Տաս։ Տասնմեկ։ Տասներկու։ Տասներեք։ Տասնչորս։ Ես չգիտեմ, ուր են տանում, հեղավոր, ճամպաները, դարդարվի պատարվար, ինչ աղջի, էլի, ադե յոթը, էլի, ինչ գիտեմ, ուն են տանով, ճապա… Գարիկ, գարիկ, գարիկ ինչ եղավ, գարիկ վեր կաց, գարիկ ինչ եղավ, գարիկ վեր կաց, գարիկ… Սը չաղ է, ինչ եմ գետինը… Գարիկ վեր կաց, գարիկ զգորշ վեր կաց, վեր կաց, արի, արի պատկի, արի, արի զգորշ… Սկոշ, Հարիկ, պարկի, պարկի, Հարիկ ճան, ինչ է, Հարիկ, ոնց ես? Կոգ, Հարիկ ճան, կոգ, սատ… Կոգ, կոգ, ինչ կոգ? Կոգ! Երանիք ես համոզել կարողան այն, աղր մի անգամ, որ գնասել է, չես գա! Բանուղ եկան! Կոգ, ինչ աղամ!
դու չգիտես է երեխան ինչքան գեղեցիկ է։ Բա ժողովուրդը, ձի սրճարաններում տեղ չկա, ամբողջ օրը պարապսարապման են գալիս։ Դրախտը հենց դա է, որ կա գարիկ։ Բա գյուղերը, այնքան լավն են, մարդիկ բարի։ Կյանքումս առաջին անգամ տեսա, թե ոնց են թորում լավ աշտխում։ Սի համից չես խշտանա, է։ Վանքերը տեսա։ Յա։ Խորմիրապը, Էջմիածինը, Տաթևի վանքը։ Մյուս տարի միասին են գնալու գարիք։ Որ ես փող ունենամ, ես գիտեմ ինչ կանեմ, եղա։ Կարին, ավելավ այն ձողներս կարին։ Ինչով, ինչով գարիք։ Ինչով, ինչով, փողով։ Գարիք փողը աշխատում են մինչև ես։ Ձետերը։ Ինքը քարոզները պետք են իմ, ինձ փողը պետք, հասկանում ես, փող։ Հասկանում եմ, գարիք ջան, հասկանում եմ, գարիք։ Մենք ուզում ենք քեզ օգնել, ինչու՞ չես հասկանում։ Մենք ուզում ենք քեզ օգնել։ Չես գացում, որ մի քիչ ուշ է։ Բոլորով ինել ուշ չէ։ Երբեք, երբեք էլ ուշ չի։ Միայն թե դու պետք է ուզես, շատ ուզես։ Միայն թե դու պիտի ուզես, շատ ուզես։ Ինչի, ինչի, որ շատ ուզեմ աստված կտա։ Հա, բայց ես չեմ ուզում, Կարին։ Չեմ ուզում։ Կարին, ինչու ինձ ոչ ոք չի սիրում, հա։ Սիրում ենք, Գարիկ ջան, սիրում ենք։ Ո՞նց եք սիրում։ Պարզապես մերոնք ես էտ զբաղվելու ժամանակ չեն ունեցել։ Դե եկած օրվանից աշխատում են, շատ են աշխատում։ Իսկ ինչու են քեզ սիրում։ Այդպես մի ասա, դե տարիքի հարց է։ Հա։ Եվ հետո ես կյանք եմ մտնում, աղջիկ։ Ես շատ, ես աշխատում եմ միաժամանակ, միաժամանակ սովորում եմ, ես շատ օգսեր ունեմ։ Իսկ ես օգսեր չունեմ։ Գարիկ, Գարիկ, որ ուզես ամեն ինչով կօգնեմ, միայն պիտի վստահես ինձ, Գարիկ, ես քեզ շատ եմ սիրում, ախր դու իմ եղբայրն ես, հարազատ եղբայրը, մենք միասին ենք մեծացել, Գարիկ։ Կարին ջան, լավ, ես գնամ, ես գնամ քնելու։ Հանգարան, տատը ողջ լիներ, վայել էր։ Ա, հին գլուխ ես, մեզ էլ չես հավանում։ Մա։ Մա, ես տատի բացակայությունը չեմ զգացել, ինձ համար նա միշտ էլ այս տանն է։ Ի՞նչ։ Ես տատի բացակայությունը չեմ զգացել, լսում ես, ինձ համար նա միշտ էլ այս տանն է եղել։ Հա, հավատացե, որ նրա հոգին միշտ այստեղ է։ Հասկանում ես, նա մեզ երբեք հանգիստ չի տալու։ Նրանից պրծում չկա։
ես եղել։ Չէ։ Հանած ես եղել։ Դե ասացի չէ։ Ախ Կարինե, այդ Հայաստանը քեզ լրիվ փոխեց։ Լրիվ։ Մա, մա պապային համոզիր, թող Հայաստանում տուն առնենք, թե կուզ մի սենյակ։ Ասացի, ասացի չէ, սպասիր միասին գնանք, այդ Հայաստանը քեզ լրիվ տակն ու վրա արեց։ Ուֆ, չու ասկամ, կա մի հայ, որ չուզենա Երևանում տուն ունենա։ Բայց ինչ դժվար է որ։ Ինչ դժվար է որ։ Լսիր, մի անգամ քանդվեցինք, հերիք չէր, հիմա նորից, հա, հորդ հետ շունուկատու ենք, ես նրա հետ ավելի լուրջ հարցեր ունեմ պարզելու։ Ինչքան հիշում եմ, հարցեր եք պարզել։ Մա, ժամանակին, որ պապայի հետ վիճում եք, շուտ հաշտվում եք, այդ ինչի հիմա այդպես չի լինում։ Էխ Կարին ջան, մեզ հաշտեցնողը մեռավ։ Երևի պատճառը ես ու Գարիկն ենք, թե չէ մինչև հիմա արդեն։ Հա, հա, մի օր էլ չէի դիմանա, եկած օրվանից նույն աշխատանքին է, նույն աշխատավարձը։ Մի քանի տարվա եկածները սարերի վրա տուն ունեն, բիզնես, ամեն տարի Եվրոպաներ, Հավայիներ… Հա, հա, գիտեմ, բայց ինձ մտահոգը Գարիկն է, Գարիկը մեղքս գալիս է, մա։ Ինչի՞, տղա է էլի, ջահել է, կմեծանա, շրջապատից էլ կգտրվի ինքերներից էլ։ Չես կարծում, որ հարցն ավելի լուրջ է։ Ինչ է, հիմի էլ գործս թողնեմ, ընգնեմ աղբորդ հետևից, հա, որ աշխատանքի անցնի, ձեռն ու ոտը կկապվի։ Լսիր, իմ վրա էլ հալ չի մնաց է, Կարինը, պաշտոնս բարձրացրին, փոխանակ ուրախանամ, ես կանը մասել կլնի, որ մենք ենք մասում։ Մա, մա ինչ կլինի, որ մտքիս դնեմ ու գնամ Հայաստան։ Մտքի դրել ես, բայց չես գնամ։ Բա որ գնամ, ու Գարիկին էլ համոզեմ։ Աչքս լուս, հիմա էլ Գարիկին վարակիր։ Մա, Հայաստանում աստղերն այնքան մոտ է, որ կարող ես ձեռքդ երկարելու։ Մա, դու փորձել ես աստղերի հետ պարել։ Չէ, դու դեռ ձեռից գնացել ես։ Մա, արի պարենք։ Ինչ, արի պարենք։ Ինչ պարենք։ Արի աստղերի հետ պարենք։ Պարզապես, հոգնած եմ,
Հոգնած, հոգնած չես, այլ նման ես մի մարդու, որ զգում է հիվանդ է, բայց վախենում է բժշկի գնալ. Մա, ինչ-որ մի բան մեր ընտանիքում այն չէ, ինչ-որ մի բան մեզ տանում է կործանման. Հոգնել եմ, Կարինին, հոգնած եմ ամեն ինչից, հոգնել եմ, ինձ միայն հանգիստ է պետք, հասկանես, հանգիստ, հոգնել եմ ինձանից է, հորիցդ է, կյանքից է, թե ինչ եմ ապրում, չեմ հասկանում. Մա ինչու ես հարցից շեղում, արի լուրջ խոսենք, հետը ուրջ կլինի. Ես միշտ էլ լուրջ եմ խոսում, երբևէ դու կամ հայրդ ինձ լսել է։ Մա! Ինչ! Հերը թերիք չի, հիմա էլ դու գորա։ Կարիկը բժշկի կարիկ ունի։ Ահա, տարածեք, տարածեք ու գցեք մեզ մարդկանց բերանա։ Ինչու չես ուզում ընդունել, որ կարիկը կործանվում է։ Ձայնս կգրիր, լսել ենք բամ չեմ ուզում։ Դեր ճահել է, մեծ շրջապատ ունի, ով ընկեր չունի, այդքան էլ խոսել կլինի, որ կարիկը սովորել չի սիրում, ես մեղավոր եմ։ Հարկ Աստծո, ես անգամ իմ անունը ես տան մեզ չի շոշափվում։ Անուշ, Անուշ! Իմ սիրելի ընտանիք, եթե իհարկե մնացել է, թույլ կտաք համբեմ, աշխատանքից եմ գալիս, գուցե հոգնած լինեմ, հա? Սկսվեց. Իսկ լվացվել կարելի է, այսպես են բարևում, իսկ մենք ժամանակակիցներս դեր տունչը մտած խրպոտ ձայնով և մրայլ դեմքով ասում ենք հած դիր սեղանին սոված եմ ողու շիշնել, այապես, ողու շիշը հայավարի բեր դիր սեղանին, օքեյ? Ես կան տարի ես երկրում ապրեցինք, չսովորեց ընկերը, որ տուն մտնելիս շպտանք, ասենք, հայ հանի, այմ հոմ, հայ մայ լիտլ ենջլ, նետ մի քիս յու մալիկ դեր։ Հա, ինչ ես կործրել, ինչ ես պնտրում։ Նախ կործրել եմ տղամարդկային արժանապատվությունս, իսկ մայրդ կանացիությունը ռոբոտներին դարձել, լավագոն է ժամանակին սրանց ունեցան, թե չէ իմա դրա հավեստեն չէ ինգրել ասը, մնացածը մերդ կասի։ Հարս եկա, անունով մարդու տղա էր, հուսն ու հավատը հայրն էր, ամբողջ քաղաքը գիտեր նրան, ամեն ինչ խանութներից և պահեստներից։ Իրավոտով գալիս ու մտնում էր սառնարան։ Հերդ որ մեռավ, դարձանք մարդկանց աչքի փուշը, ես էլ ընտան քոձը, հիմի էլ չբեր ջորի, աշխատեմ, որ ուղարկես բարեկամներիդ։ Իա, թե չէ սոնդուկ ուղարկող ես էի։ Լավ եմ անում,
Ես իմ աշխատած փողով եմ ուղարկում, ոչ թե հորդ, ջուրը քաշի! Լավ, դերերը դուրս կապա! Անտերմանա, ես տանը սրպիս չկա չեմ հասկանում, հա սրպիս չկա ես տանը, ես չեմ հասկանում, ես տանը սրպիս չկա. Այսօր թարսոր այլի, այսօր թարսոր ամի բաժակ բան լիս խմեմ. Խմում ես խմիր, էլ թարսն ու շիտակը որնա։ Հիչ։ Ձեզ առողջություն, ինձ էլ երկար կյանք։ Անուշ։ Ախոյ։ Անուշ։ Անուշ, դու ինձ անիս լավ ես հիշում են։ Ժամանակին խանութներից ու պայեսներից ամեն ինչ իրավոտով գալիս ու ուղիղ մտնում էր Սառնարան, բերողը հորս վարորդը չէր։ Հետո։ Դեն վարորդ էլ են, կոնդի են, դե անու ինչ էր։ Հետո։ Եսօր տեսա։ Հետո։ Հեմատ, մի տարի այս երկրում արդեն մեդիկալ սուպլա է բացել։ Եվ ինձ էլ առաջարկումա, մոտը վարորդ աշխատեմ, դելիվիրի։ Իմ ասկացար, թե ինչու էսօր են թարս օրերից մեկնա։ Դելի ասա, հետո։ Հետո։ Հետո են, որ այդ վարորդը, անուն ինչ են է դրա։ Այմ այդ ոնց է գավ է, զսովա սատկում էր, լսեր, կարին են ոնց է էր ասում են, այդ ոնց է գավ, որ են դժող Հայաստանում, մի տարում դարավ միլիոնատեր, իսկ մենք ես դրախտ երկրում գիշեր ծերեք աշխատելով ծերին հասում ենք հասցնում, ոց եղավ, դու գնա, աղջիկս, գնա, կանդուք հարապ, առածը գնա վերակաղնի, վերակարուցի, գնա։ Բապ, այդ որ ես գնում, աղջիարի հացըտ կեր, էլի կպար աղջկա։ Հայմար, ոնց չեք ուզում հասկանակ, որ Հայաստանը կանդողները երեկվա սոված լակոտներն են, ես համոզված եմ, որ հիմա սա էլ, մի եկեղեցի է կառուցել ու անունն է դրել Սուրբ, դա ինչ է դրա անունը այ մարդը։ Այ ես քո Սուրբ Աստուծո ինչն եմ ասել, հա, դա մեկը հարցնի, քանի որբի բերանի հացներս կտրել, քանի ազատամարտիկին ուղարկած օգնությունն ես կերել լափել, այդ ում փողերով ես է աշխարհի տարբեր ծայրերում ամառանոցներ ու դղյակներ կառուցել, հիմա էլ եկել ես, ես երկիրն ես ուզում քանդես, չի ստացվի։ Լավ պապ, խնդրում եմ, հանգստացի։ Ես հանգիստ եմ։ Այդ հանկարծ հայրենիքդ հիշեցիր, հա, սիրտը ցավեց։ Սիրտս ինձ համարացավ ու իմ նմաններին։ Երանի թե ինձ էլ մի քիչ սիրտ մնացած լիներ, մի քիչ էլ իմը ցավեր։ Անուշ։ Ինչ է։ Լից։ Երբ չեմ լցրել ոչ։ Երբ ենք սովորելու նորմալ խոսել։ Հիշեցի, անուշ, հիշեցի, անունը հիշեցի, բալիկ ջան, հիշեցի, Սահակ, բալիկ ջան, հիմա հերհետ դարնումա մեծն Սահակ, Պարթևի վարորդը, գիտես չէ ինչ է նշանակում Պարթև, չէ, ոնց, իմի էլ լեզվի դարդը։ Սպասի մի ռոպե, դու չգիտես, թե ինչ է նշանակում Պարթև, Պարթև նշանակումա մեծ հաղթանդամ,
Ուշեղ, բավալիջան, հիմա ճորջ Սետրակիչը դարնմա մեծն Սահակ Պարթևի վարորդը, լից, այսօր, այսօր խամելու օրը լից, լից, լից. Ախ, գարիկ նուրա։ Կնացը։ Դանն է, խիչ էիր ասում։ Գարիկ ջան, արի հասկ է, հալա։ Մա, թող քնի, ոնց որ գլուխը ցավում էր։ Շան տղեն նորից։ Ինչ նորից։ Է, չսանձերը բաց է թողել, լրիվ, լրիվ, բայց ես նրա հաղից կգամ։ Ինչ է եղել որ։ Հեչ, ուզում եմ աղջկաս հետ մի քիչ լուրջ խոսել, չի կարելի։ Երանի մի օր էլ ինձ հետ լուրջ խոսեիր։ Է, քեզ հետ ուշ է, արի, արի բոլի ջան, արի, արի, արի նստի, արի խմենք, արի խմենք, գտնում են, որ օրական մի բաժակ խմողին ինֆարկտ չի խփում, հա՞, տեսնում ես հայրդ ոնց առաջադիմ էլ, արդեն ժամանակակից գիտությանն էլ եմ հետևում, խմի ներվերը թուլացրու։ Երբ թուլ չեր որ։ Ինչ։ Հեչ, Կարինին ասում է… Ինչ էր ասում։ Ասում է… Հա, ձեն հան, ինչ էր ասում։ Լավ կլինի, եթե Երևանում տուն առնենք։ Լուրջ, ասե դու ես ասա, թե ինքնամոգուն, որ մենակ ճիշտն ասա։ Ես եմ ասել։ Բյատ էլ ասա։ Լավ կլինի, որ Երևանում տուն առնենք։ Ոխ, ապրես աղջիկ ջան, ապրես, դեր ինչ աղջիկան, բասմ ես երիտասարդություն չի մնացել, ձուլվել գնացելա, դես ինչ աղջիկ, այ պապայի աղջիկն է, ապրես, ես ես բաժակով խմում եմ իմ աղջկա կենացը, այսօր մենք մեր վերադարձի հիմքն ենք դնում ես դու հիմնադիր, ու իտ մերդը խմի, ինչ ես շշմած մորդ նայում, խմի ասում եմ, խմի… Բապ, ինչու ես ամեն ինչ կատակի վերացում։ Յո, բաս մեկ կոշտ եմ, կոպիտ եմ, հումորի զգացողություն չունեմ։ Հիմա չհասկացաք, էդ լուրջ ես կատակում ես։ Լուրջ, այսօր թարսոր այլի ասում եմ, այսօր թարսոր այլ, այսօր լավ որ չի էլի այսօր։ Ինչ է պատահել, Արշակ։ Հեչ։ Պապ։ Եասի հեչ իրա։ Արշակ։ Պապ։ Աշխատանքից հանել են։ Ինչ։ Ինչ։ Հանական ջրիկ ճաշ չէ եկերը։ Ես եմ է պել, պա։ Նայ։ Հայապես աղջիկ ջան, արդեն սկսել ես սուրպրիզներ անել։ Հայկական ջրիկ ճաշ, հայկական երաժշտություն, հայոց պատմություն, չեմ ասում այդ
մեկան տեսքի մասին։ Ապես, դու պտի տատուտ մահից առաջ Հայաստան գնացած լինեիր։ Արշակ, քեզ աշխատանք է պետք։ Դա եթե մենք քեզ անընդհատ չասեինք, որ դու հայ ես, հայ ես, հայ ես, հայերեն խոսի, հայերեն, հայերեն մտածի։ Հայերեն, հայերեն, քեզ աշխատանքից հանել են, իմ ակու տարիքի մարդուն ով գործ կտա։ Քո աշխատանքի հերն էլ արիծած, հայ եկել եմ, հայ էլ կգնամ։ Կգնամ, հա, կգնամ, ահա, հիմա լուրերի ժամնա, միատ թիվին միաստու տեսնեք Հայաստանում ինչ է կատարվում։ Պապ, դու հայ եկել ես, հայ էլ կգնաս, իսկ ես չգիտեմ ինչ եմ եկել եմ ինչ եմ գնալու, բայց մաման ճիշտ է ասում, պա քեզ աշխատանք է պետք։ Դո ես ինքս էլ գիտեմ, որ ինձ աշխատանք է պետք, բայց դու հայի ծնունդ ես, եւ վերջ։ Հայի ծնունդ ես, եւ վերջ, բայց ես հայերեն չեմ մտածում, միայն խոսում եմ, ես շատ տարբեր եմ Հայաստանի իմ ընկերներից, նրանք ուրիշ են, պա, իմ երեխայի համար նրանք արդեն օտար կլինեն, մենք օտարանում ենք։ Ես գիտեմ, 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 դա միայն քեզ եւ քո ընկերների համար է նորություն, ես դա գիտեմ։ Իսկ ինչով ես մխիթարվում, հայկական դուրեր լսելով։ Չեմ ասկարում, հիմա քո ուզած ինչ է։ Որ Հայաստանում տուն ունենանք, որ Հայաստանում տուն ունենանք, որ Հայաստանում տուն ունենանք։ Ինչ, որ Հայաստանում տուն ունենանք, որ Հայաստանում տուն ունենանք, դա որ Հայաստանում տուն ունենանք, հայ ժողովուրդը կփրկվի, մեր տունը քաղաքի կենտրոնում ձրի-ձրի տվեցին, հիմա հազարներ ծախսեմ գրամիջուրնի ջհանդամի ծերը, մինչ որ հարկաբաշին գնեմ, առանց գազի, առանց ջրի, ում համար, ինչի համար, չեմ հասկանում։ Ջուր էլ կա, գազ էլ, ես քան ժամանակ եկել ես, ինչի մի անգամ չես գնում, ախր որ գնաս կտեսնես, պապ, Հայաստանը հիմա ուրիշ է։ Դա մեր ժամանակն էլ էր ուրիշ։ Հա գիտեմ, կարգերից ես փախել, հիմա կարգերը փոխվել են։ Հիմա այլ արդեն ուրիշ բաներից եմ փախչում։ Ես բոլոր ժամանակներում փախչում ենք, այդ ոնց կլինի։ Այդ արդեն կնկա բան չի։ Կնիկը, որ քաղաքականության մեջ մտա, մեր վերջը եկել է։ Այդրա համար էլ անիցվեցինք։ Դու անիցվածը ես եմ, որ քեզ հանդիպեցի եւ մինչեւ հիմա յոլա եմ տանում։ Դու ես յոլա տանում, դու ես եմ յոլա գնում։ Քեզ ինչ է եղել, որ աշխատանքդ ունես, քեզ համար առոք-փառոք ապրում ես, ինչքան էլ աշխատավարձդ բարձրանում, այնքան էլ լեզուտը երկանում։ Բայց իմացի, բայց լավ իմացի, կաշխատեմ, թե չեմ աշխատի, դա ոչ մի նշանակություն չունի, ես տան մենեջերը ես եմ, հասկացա՞ք։ Նահապետական օրենքների բանի տեղ դնող չկա, Արշակ թագավոր։ Վաղը մյուս օրը աղջիկդ նոր օրենքներ է փոխելու, նոր օրենքներ է մշակելու, այնպես որ խորհուրդ կտա այսօրվանից խորհրդակցեիր նրա հետ, թե չէ հայ տղամարդկանց և մանավանդ չաշխատող տղամարդկանց բանը բուրդ է, ջուրը քաշի։ Քաշել է, աղջիկը արդեն իր օրենքները բանեցնում, ասում թիվին միացրու, շանտեղ չի դնում։ Բայ կներես, պա մոռացա։ Հա կմոռանաս, պա ինչ կնես մորդ կտորնես։ Չէ, չէ, ոչինչ, ոչինչ, դուք տեսնեք, ես կկանգնեմ։ Thank you.
նստում ենք։ Ես խոսակցությունը ես եմ բացել խոսակցությունը։ Ես ասեցի Կարինեն ասելու բան ունի։ Մենակ սուստ մնաց եք, բան եմ ասում։ Ես բացեցի, բայց երբ խոսեմ, երբ խոսեմ, ես մի դա կողմուս չկա, միրապես սուստ մնաց եք ասում եմ։ Են անտեր ուրա, միատ զվոգտո, միատ բասացուր ձեզը, Կարինե, ուրա են անտերը, միատ բացացուր զվոգտը։ Չեք ուզում եմ, չեք ուզում, որ Հայաստանը լավ լինի, միացեք, միացեք, թող Հայաստանը լավանա, բարգավաճի, այդ դուք եք անում եմ, որ ժողովուրդը փախտում է ձեզանից, վայ Հայաստանը քանդողներ, վայ քանդողներ, այմար, այդ կան 100,000 պրեզիդենտի հատոն չի լինում, մի հատարնում, այմար, մի այ, եթե դու պրեզիդենտ, ո՞վ աշխատում, բարի խմենք, ի՞նչա, մեկը ես չեմ, բարի խմենք, բա, չխմես, Կարինե, կենացդ բա, չխմես, Կարինե, Կարինե, ի՞նչ եղավ, պապ, ձեր երկուսի կենացը, խմի բա, քո մամայի կենացը, Կարինե, Կարինե, լավ, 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 Կարիկի կենացը, բա, լավ, լավ, արի Կարիկի կենացը, խմենք, հլա, բա, հասկացա, հասկացա, խմի, Կարիկի կենացը, բա, լավ, էդ ի՞նչ եք անում, նորից ձեր երկուսի կենացը, ի՞նչ եք անում, հազիվ ես տան մեջ մի տղամարդ գտնվեց, Ձենած կտրի ես քոմ մեն ատ չէ։ Պապամայի բան չասես։ Բա իմ կրիք դա ինչ կուզեմ կասեմ կեզ ինչ։ Ինը տրի ես։ Արձակում ենք բա, ինչ ու չես ուզում տեսնել, ինչ ու չես ուզում ընդունել ինչով։ Կարինե, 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 Դեք եք պարենք, վերկաց եք պարենք! Չի կարող պատահել, չէ։ Ես գիտեի, այ ես գիտեի։ Նոր գիտեր ինչ չեր ասում։ Մայրես, դու խոսեիր, քո պարտականությունն է վերջապես։ Հազար 400 մայլ վազող ծնողի երեխայից ինչ է սպասում դիկինանուշ։ Իսկ ում համար ենք վազել, ում։ Գիտեմ, գիտեմ, գիտեմ,
Ամեն ինչ արել եք, որ մենք լավ ապրենք։ Ո՞վ է բանասում։ Հա, լավ ենք ապրել, բայց… Ման, ես ո՞վ եմ։ Բաբ, ես ո՞վ եմ։ Կարին, ասա ո՞վ եմ ես։ Ինչո՞վ օգնեմ։ Իսկ դուք, դուք չեք ուզում ինձ օգնել։ Կարիկ… Ման, պապային մի խանգարի, մի գուցե ուզում ինձ օգնի։ Հա, Կարիկ ջան, ուզում ա օգնի, ուզում ենք, միշտ էլ ուզեցել ենք, բայց… Բայց… ժամանակ չեք ունեցել։ Ամերիկայում ամեն ինչի ժամանակ կա, բացի մեզանով զբաղվելու։ Անցյալից միայն տատիկի հեքիաթներն են մնացել։ Նրա գուրգուրանքը, փողակշանքը, նվիրվածությունը… Մեզ միայն տատն է սեր պարգևել, թե չէ մենք հիմա արդեն օտարներ կլինեինք։ Ես ես տանը ինձ ավելորդ եմ զգում, փալասի մեզ մի բան եմ։ Ու վաղուց բոլորդ էլ գիտեք իմ դժբախտության մասին, գիտեք, բայց լրվում եք, որովհետև վախենում եք, մեկ էդ մյուսից, ես տանել անդատ պեջ, լարված վիճակ, տեղ վայն դրություն։ Բաբ, աշխատանք կգտնես, կգտնես, բայց դես ինձ չկործնես։ Բարի երեկո։ Բարև։ Մորակ ջան, ո՞նց եք։ Շատ վատ ենք, Էդիտա ջան, շատ վատ ենք։ Ամբողջ ընտանիքով ուզում ենք բարել ու հիստացվել։ Բոլորիս տանել նույն պատմությունն է, բոլորն էլ ուզում եմ պարել, բայց չի ստացվում, բարև կար։ Չէ, չի ստացվի, չի ստացվի, քանի որ սերունդը դուք լինեք, չի ստացվի, մասա, հայ աղջկա տես կա, հայ ես ձեր սերունդը։ Բայն չէ էր ուզում, Ամերիկայում Քյավառի տարազով ման գալ։ Հայաստանին բան չասենք, ես իմ անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբանը։ Աշակ, լավ չես։ Պապ, Կարին։ Աշակ ջան, արի գնանք պարկի։ Ո՞նց ես։ Մեր տանն էլ նույն պատմությունն է, ուզում են ամեն ինչով նմանվենք իրենց, բայց չգիտեմ, որ իրենք էլ իրենց նման չեն, որ մտածես, ոչինչի նման չենք, դեմք չի մնացել, տեսակ չի մնացել, ինչ էլ անես կասեն, վայ էլ չի, ինչ էլ հակնես, սազական չի, դե որ այդպես ինչ էիք գալիս, ձեզ վայր կյանք անեք, այնտեղ մնեք ու հայավարի ապրեք։ Բերել գցել են ես երկիր, իրենք օգտվում են ու մեզ արգելում։ Աստծո ընտրալներին մի խնձոր էր արգելված, կերան, մեզանից ինչ են ուզում։ Կարի։ Լավ չես։ Լավ եմ, լավ, գլուխս է պտտվում։
Ես լավ եմ խմած, ես երբ ես հասցրել։ Նստիր, հա խնդրում եմ, նստիր։ Սուրճ դնեմ։ Չէ, պետք չէ։ Կարին։ Սիրահարվել եմ ես խաչքարին։ Երան ինձ համար էլ բերեր։ Քեզ եմ տալիս։ Չէ, չէ, չեմ տանի, չէ, չէ, չէ։ Կտանես եւ վերջ։ Հա։ Կարին, ինչի՞ ես խոսում։ Ինչ ա պատահել։ Ոչինչ էլ չկա։ Գարիկը։ Գարիկը։ Հա, տարիք է գի ժամանակն է։ Հիմա Գարիկի նման շատ գժեր կան։ Հիմա բոլորն են գժված։ Ես մերոնք էլ եկան, լավ արին, դա իրենց գործն էր։ Գոնե թողնեին մենք մեր միջավայրում մեծանայինք։ Իրենք ամեն կերպ փորձում են հարմարվել այստեղին։ Փորձում են սրանց մեզուն սովորել, ընդթորինակել սրանց ամեն ինչը, իսկ մեզ ստիպում են հետ նայել, ամեն քայլափոխին մեր ազգությունն են հիշեցնում։ Իսկ ես ինչի՞ չեմ կարողանում թքել այս ամենի վրա։ Սիեդիտ ինչ-որ մի բան նստել է հոգուս։ Հլը մեկն ու մեկին հարցրու, վերջին 10 տարվա մեջ քանի հայկական գիրք է գնել։ Բացի ձրի թերթերից, ի՞նչ թերթեր են բաժանորդագրվել։ Ռաբիզիտ բացի, ի՞նչ լուրջ երաշխության համար են վճարել։ Կամ էդ ով է մեղավոր, որ Կալիֆոռնիայում 11,000 հայ բանտարկյալ կա։ Կամ որ այսպես են հագնվում, ու մի ականջողի փոխարեն 5-ն են կախում, դա չի նշանակում, չէ՞, որ ոչինչ չեն հասկանում։ Էդ ի՞նչ է, Հայաստանում բոլորը բարձրագույն կրթություն են ստանում։ Ես սովորել չեմ սիրում, բայց աշխատում եմ, ինքս ինձ պահում եմ, ո՞մ ինչ գործն է։ Լավ, հանգստացիր, մերոնք լսում են, հետո պապան լավ չի։ Սի մեղքս գալիս են։ Իրենք իրենց եսը կորցրել են, իսկ մեզ ստիպում են, որ ամուր պահենք։ Ախր ինչ են տվել, որ ամուր պահենք։ Ուրախ են, որ մի թերթ ունեն, TV ունեն։ Երանի դրանք էլ չլինեին։ Հենց այդ փինաչիներն են մեզ բանում, հայությունից էլ հայրենիքից են։ Իրենք իրենց չեն լսում, չեն նայում, բոլորը կարոտից ցնդել ու խրատի արշավ են կազմել։ Ներքան թողել հուշերով են ապրում։ Կարոտախտը քիչ էր, հիմա էլ ուշախտ հայտնվեց։ Սի Հայաստանում էլ կարծում են մենք ամբողջ օրը ջիփերը նստած ֆրֆրում ենք։ Հլը գան, համ սովորեն, համ աշխատեն, համ մեքենայի payment տան, հեռախոսի bill տան, փորձեն հայ մնալ, ծնողի խաթր առնել։ Ինչ մենք ունենք, նրանք են երազում։ Ինչ էլ նրանք ունեն, մենք ենք երազում։ Այ աղջիկ, չես լսում։ Ոչ։ Ինչու՞։ Ինչ ես աշխարհի հոգսերը շալակը տարել, խելքդ գլուխը թավաքիր։ Հայրենիքդ այսօր քեզանից փող է ուզում, փող։ Ունես դու շեֆերին, համեն մեսր մարտացի շքան նշան կստանաս։ Չունես, նրանց հոգը չէ։ Հենց որ վիզա, հենց որ վիզա 21 օրը ժամկետը լրացավ։ Հենց որ վիզա 21 օրը ժամկետը լրացավ, օրական 3 դոլար կտաս հայրենիքդ մի քանի օր ավել վայելելու համար։ Այնպես որ դու Արաբը, Պարսիկը, Մեքսիկը, հայրենի ղեկավարների համար նույնն են, հասկացա՞ր։ Դե հիմա գնա ու կիսատ թողած բանկդ կառուցիր։ Գնա տես, թե հայրենի երկնակամարում քանի աստղ կա, ու արի ծնողներիդ բողոքիր, թե ինչու ես Ամերիկայում ծնվել։ Ինչու ես լուր։ Մտածում եմ։ Եվ մտածիր, բա մտածիր, դու մտածիր, իսկ ես գնացի, բայ։ Ու, ախայնով։ Երանի են օրերին։ Այ այսպես նստում էի տատիկիս մոտ։ Միակ կինն էր, որ լսել գիտեր։ Լսում ու ժպտում էր։ Հիշումը միշտ անցյալից էր պատմում։ Անցած տարիներից, առած սերերից։ Thank you.
ունեցել, չեմ հասել, ամուսնացել եմ հորս կամքով, ամբողջ կյանքս նվիրել եմ պապիկիտ, բայց մինչև վերջին օրը սրտումս պայպայել եմ առաջին սերս, միշտ նրա աստղի հետ եմ զրուցել, նրա աստղը գիտեր, գիտեր իմ բոլոր գաղտնիքները, Վրամի հետ իմ հանդիպումները ու Հայաստանի գիշերները ոնց որ քո սիրո պատմությունը լինեին տատ, մենք էլ ենք մեր սեր աստղերի մեջ փնտրելու գտանք տատ, տատ ինչքան բան ունեմ պատմելու քեզ, Վրամը ինձ հայտնվեց ճիշտ այնպես, ինչպես քո առաջին սերը, հիշում եմ, ասում էիր, աստղերի ծափարանջաններ էինք հյուսում, պսակներ էինք սարքում, երբեմն էլ այնպես էինք խենթանում, որ աստղերն էինք խառնում, մենք էլ, տատ, մենք էլ, հետո սլացանք երկինք, բռնեցինք մեր ընտրած աստղն ու փորձեցինք իջեցնել, բայց օգնիր ինձ, տատ, աղաչում եմ, օգնիր մեզ, տատ,